Վրաստանի խորհրդարանական ընտրություններում վրացական երազանքի հաղթանակից հետո քաղաքական իրավիճակը ավելի է սրվել։ Անցողիկ շեմը հաղթահարած բոլոր 4 ընդդիմադիր ուժերը, որոնք միասին 38% ձայն են ստացել, հրաժարվում են ճանաչել պաշտոնական տվյալներով 54% քվեստացած իշխող կուսակցության հաղթանակը։ Որոշ ընդդիմադիր առաջնորդներ արդեն հայտարարել են մանդատներից հրաժարվելու մասին։ Վրաստանի նախագահ Սալոմե Զուրաբիշվիլին ևս չի ճանաչում ընտրությունների արդյունքները։ Դիտորդների արձանագրած ընտրական խախտումները երկիրը հասցրել են անորոշ վիճակի։ Մարդիկ բազմահազարանոց ցույցեր են անցկացնում։ Ուղափառ պահպանողական, մարզային, նաև հա շրջանների քաղաքացիներն են, որ ընտրել են վրացական երազանքին։ Եվ ինչը իրականության մոտ է իմ կարծիքով, քանի որ կա խնդիր ընդդիմության մեջ։ Իրենց խալը ուրիշին բարդել և մեղադրել, որ հաղթանակը գողացել են, իմ կարծիքով նաև հա երկհարկական պայքարի էլեմենտներից մեկն է։ Վաշինգտոնը կոչ է անում Վրաստանի կառավարությանը հրաժարվել հակաժողովրդավարական գործողություններից և վերադառնալ Եվրատլանտյան ուղի, հակառակ պարագայում չբացառելով հետևանքները։ Ըստ վրացագետ Ջոն Մելիքյանի, նման գնահատականները ոգևորում են ընդդիմությանը և ազդում աշխարհաքաղաքական գործընթացների վրա։ Վատ հարաբերությունները արևմուտքի հետ էլ ավելի կուժեղացնեն և ավելի ազդեցիկ դարձնեն տարածաշրջանային խաղացողներին, սկսած Ռուսաստանից, ավարտելով հա Թուրքիայով, Ադրբեջանով և նաև ոչ պակաս ազդեցիկ է այսօր Վրաստանի ներսում և տարածաշրջանում նաև ունի իր մոտեցումները Չինաստանը։ Արևմուտք, թե այլ ուղղություն, հա, ոչ թե Ռուսաստան, թե այլ ուղղություն, ինչը միգուցե Վրաստանի իշխանությունների համար արդյևս հա լինի մարտահրավեր։ Վրացագետի խոսքով նախընտրական շրջանում առանց այդ էլ սուր արճակատման ֆոներ ստեղծվել վերջին շրջանում վրացական կառավարության վարած քաղաքականության պատճառով։ Ընտրություններից հետո իրավիճակը ավելի է լարվել։ Արևմուտք Վրաստան ապագա հարաբերությունները չեն կարող չանդրադառնալ տարածաշրջանի վրա։ Տարբեր կողմեր փորձում են ներքաշեն փոքր սահմանակից պետություններին այդ արճակատման մեջ, հա, և Վրաստանը այն պետություններից է, որը այս բոլոր, հա, խնդիրների ֆոնին ձգտում է այդ արճակատման դաշտերից, հա, մարտադաշտերից մեկը չլինի, ուստի դրա պատճառով այսօր կա այս բարդ իրավիճակը։ Հայ-վրացական հարաբերությունները առայժմ դրական հունով են ընթանում, սակայն հետագան կախված է նաև մեծ խաղացողներից։ Եթե արևմուտքի հետ իրենց խնդիրները այլ ավելի խորանան և արևմուտքի հետ ճգնաժամը բերի նրան, որ վերանայում լինի արտաքին քաղաքականության, անշուշտ իմ կարծիքով արևմուտքի դերի վրա իրենց ազդեցության այս տարածաշրջանում այս ամենը կազդի և նաև Հայաստանի արտաքին քաղաքականության այդ բալանսավորման ուղղության վրա ևս 2003-ին ընտրությունների արդյունքը չբավարարեց մասնակից քաղաքական ուժերին և Սակաշվիլին իր թիմակիցների հետ նույն գիշերը գնացին և սկսեցին բողոքարկել և իրենք հասան նրան, որ իշխանափոխություն տեղի ունեցավ Վրաստանում։ Հիմա այս անգամ երկրորդ անգամ այդ հեղափոխությունը կստացվի թե չէ, արդեն ցույց տա ժամանակը։ Փորձագետի կարծիքով այնուհանդերձ շատ բան կախված է ընտրողների մեծամասնության ձայներ ստացած ուժի որոշումներից։